Հունիսի 19-ին Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ընդունել է Պաշտպանության նախարարության Դրաստանատ Կանայանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետիխորհրդական գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Հայաստանի գիտության վաստակավոր գործիչ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Նիկոլայ Հովանեսյանին։ Հանդիպմանը մասնակցում էր նա եւ ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետ, Պաշտպանության նախարարի խորհրդական քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ծննդյան 85-րդ տարեդարձի արդիվ շնորհավորելով դոկտոր Հովանեսյանին բարձր է գնահատել անվանի գիտնականի մեծ ավանդը հայրենական գիտության զարգացման գործում և ընդգծել, որ նրա նման հայրենանվեր, գրագետ և վերլուծական խորը մտածողություն ունեցող անձնավորություններն են, օրինակ ծառայում երիտասարդ սերնդի ճիշտ և հայեցի դաստիարակության համար։ Հայրենանվեր մեծ գործնեության համար նախարար Սեյրան Օհանյանը մեծանուն գիտնականին պարգևատրել է զինվաճուժերի Դրաստամատ Կանայան գերատեսչական մեդալով։ Կցանկանայի իմ խորին շնորհակալությունը հայտնել Գերագույն գլխավոր հրամանատար Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին իր ուղերձի համար, որտեղ տրված էր նաև իմ գիտական գործունեության գնահատականը։ Միաժամանակ ես ցանկանում եմ նաև իմ խորին շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին, որը ժամանակ գտավ ինձ ընդունել, և մենք երկար զրույց ունեցանք իրադրության, մեր գործնեության և մեր ռազմական ուժերի վերաբերյալ։ Նշենք, որ Նիկոլայ Հովանեսյանը Հայաստանում արաբագիտության դպրոցի հիմնադիրն է և երկար տարիներ ղեկավարել է Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտը։ Նա հեղինակ է ավելի քան 500 աշխատությունների, այդ թվում 80 մենագրական հետազոտության, որոնց զգալի մասը հրատարակվել է արտասահմանում։ Դոկտոր Հովանեսյանը անդամ է մեկ տասնյակից ավելի արտերկրի ակադեմիաների և գիտական ընկերությունների, պարգևատրվել է բազմաթիվ մեդալներով ու պատվոգրերով։ Տասնամյակներ շարունակ ականավոր գիտնականի գիտական ուսումնասիրության առանցքում են եղել այնպիսի հանգուցային հիմնախնդիրներ, ինչպիսիք են մերձավոր ու միջին արևելքի ժողովրդների պատմությունը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը և էթնոքաղաքական արճակատումները, հայոց ցեղասպանությունը, հայ-արաբական հարաբերությունները և այլն։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության զինվաճուժերին, անվանի գիտնականը նշեց. Մենք ունենք հզոր բանակ, ունենք հիանալի հրամանատարություն բոլոր աստիճաններով ընդհուպ միջև ամենաբարձրագույն մարդիկ, որոնք կրթված են, տիրապետում են ռազմական արվեստին, ռազմական գիտությանը և ընդունակ են Հայաստանի առջև կանգնած խնդիրները լուծել։ Եվ այդ կապակցությամբ ես պետք է շնորհավորեմ նաև մեր Հանրապետության ղեկավարությանը և այդ թվում նաև ռազմական ուժերի հրամանատարությանը, որ մենք փայլուն կերպով կարողանում ենք համագործակցել և ՆԱՏՕ-ի և ՀԱՊԿ-ի հետ։ Որպես ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի պետ գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանի խորհրդական, Նիկոլայ Հովանեսյանը մեծածավալ աշխատանք է կատարել ինստիտուտի գիտավերլուծական գործնեության արդյունավետության բարձրացման տեսանկյունից։ Մեծ է նրա ավանդը ռազմավարական անվտանգային հետազոտությունների զարգացման գործում։